Parilüses sireli pokrigner ye badaniner. Hisus hayrigi ortnial zavakner. İnչպես եք այսօր? Ամբողջ սրտով գաղութեմ, որ մնաք միշտ առողջ, բայձար, որովհետև դուք մեր ուրախությունն եք, դուք մեր ազգի աբական եք, եւ այսօր որ Արցախի պատերազմի 20-րդ օրն է, մեր հայրերը, եղբայրները գբայքարին, որբեսի երբ դուք մեծնաք, երբեք պատերազմ չտեսնեք. Այսօր մեր քաչարի զինվորները թշնամիին դեմ, ազերիներուն, թուրքերուն եւ ահապեգիչներուն դեմ պայքար կմղեն, որբեսի մեր հայրենի հողի մեջ չմտնեն եւ դուք ուրախ հայրենիք ունենաք։ Ազատ երգինք, խաղաղ գյանք։ Անորամար սիրելի փոքրիկներ եւ բադարիներ, աղոթեցեք, միշտ աղոթեցեք մեր հայրենի, հայոց բանագին համար, հայ զինվորին համար, եւ նաեւ նամակներ գրեցեք, երգեցեք, արդասանեցեք, քծակրեցեք, ինչ որ գրնակ անել ուրախացնելու համար հայ զինվորը եւ նաեւ ծեր եղբայրները եւ քույրերը, ծեր դարիքի, որոնք Արցախի ու Հայաստանի մեջ են։ Քանի որ սիրելիներ, պատերազմական այս օրերն են, ես գիտեմ, որ դուք հայոց պատմություն շատ կսիրեք, շատ կսիրեք մանավանդ Հայաստանը։ Նույնիսկ երբ Հայաստանի մեջ չենք ծնած, ըստ Սփյուռքի մեջ ծնած ենք, Հայաստան են դուրս, բայց Հայաստանը մեր սրտերուն մեջ ծնած է։ Եվ անորամար մենք պետք է լավ իմանանք մեր հայոց պատմությունը։ Որքան հայոց պատմությունը լավ իմանանք, այնքան ավելի հպարտ հայ կսկանք մենք մեզ։ Սիրելի փոքրիկներ եւ բադաններ, այսօր բզդիկ վերակառուցումը պիտի դնեմ ձեր քիցածներուն վրա։ Պիտի սկսեմ առաքմը շատ կարևոր թվականներ եւ պատմական դեպքեր հիշեցնեմ ձեզի։ Ասեմ, որ հայ ժողովուրդը աշխարի ամենահին, քանի որ ժողովուրդներեն մեկն է։ Եվ հիշեցեք, որ տրախտը Հայաստանի մեջ կգտնվեր։ Այնտեղ է, որ 4 քեդերը գփխեին։ Եվ մենք սիրելիներ Հայաստանը կգոչենք Հայաստան երգիր տրախտավայր։ Երբ մարդկությունը չարացավ եւ Աստված Բաբան ուզեց չրհեղեղով մարդկությունը փնաչնչել, դեսավ արդար մարդը, որուն անունը Նոյ էր։ Նոյը ամուսնացած էր, ուներ 3 դղաներ եւ այդ դղաները ամուսնացած էին, հետեւաբար ուղտ հոգի Աստված ուզեց ազատել։ Նոյին ասավ դաբան մշին է, դաբան կնշանակե մեծ նավակ։ Եվ դաբան շինեց Նոյը Աստուծո հրամանին համաձայն։ Նոյը գինը, իր դղակը եւ 3 հարսերը դաբան բարձրացան։ Աստված զույգ-զույգ գենթանիներ ուղարկեց Արու եւ Էգ, եւ չրհեղեղը սկսավ։ Չրհեղեղը երբ որ բարձրացավ մինչեւ աշխարի լեռներուն բարձր դեղը, միայն Նոյը եւ ընտանիքը եւ իր հետ եղող գենթանիները ազատեցան։ Եվ վերջը, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, ճուրերը վար իջան, Նոյան դաբանը հանգեցավ Արարատ լեռան վրա։ Այո, Արարատ լերը, որ մեր լերն է, հայոց լերն է։ Արարատ լերան բարձրությունը մեծ մասիսին 5160 մետր է, իսկ փոքր մասիսին 3945 մետր։ Ուրեմն սիրելիներ, Նոյան դաբանը հանգեցավ Արարատ լերան վրա, Նոյ նահաբետը աղավնի դրծուց, աղավնին քնած ցիտենի ջուխ բերավ Պերնին մեջը, որ անիկա խորտանշե մեր դիրոջ մեզի դված խաղաղությունը։ Եվ ասեմ, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, այսօր մեր Հայաստանի մայրաքաղաքը որն է? Երևան, Աբրիկ։ Գիտեք Երևանը որքան հին է։ Երևանը հիմնված է Քրիստոսի առաջ 782 թվականին։ Այսինքն այսօր Երևանը 2801 տարեկան է։ Արկիշտի առաջին վանի թակավորն էր, որ զայն հաստատեց։ Եվ Երևան անունը ըստ ավանդության եկած է
Noi nahabeden, vorov dem noi yerp dabanen turs yegav yev achkere herun harets khagak me yerevtsav yev anor hamar ait khagakin anuna tervetsav Yerevan, aisinkan yerevtsogh khagak. Menk sireliner hayots batmutyan mech unetsats enk 4 takavorutyuner. Arachina Ardashesyan takavorutyun, yegrortə Arshagunyats takavorutyun, yerortə Pakradunyats takavorutyun, isk chorortə Giligyan takavorutyun gam Rupinyan takavorutyun. Yev ais takavorutyunere unin sirelner irents zinanishannere. Kidek vor Hayastani troshagin vra zinanishan ga. Gdesnek aruidze yev ardzive. Արյուծը երկրի վրա քազաններու մեջ ամենեն հզորն է, արձիվնալ երկնքի մեջ թրջող թրջուններու մեջ թակավորն է։ Ուրեմն հայոց հայ ժողովուրդը զորավոր է արյուծի նման, արձիվի նման։ Եվ գտեսնեք մեջտեղը սիրելի փոքրիկներ, վահանի բես, Արարատ լերը եւ մեջտեղը Նոյան դաբանը, անիգա մեր ազգի խորհրդանիշն է։ Իսկ 4 կողմերը գտեսնեք մեր հայոց 4 թակավորություներու զինանշանները, դա գտեսնեք շղթաները, որ գդրված, գնշանակե որ այլևս մենք փշրած ենք մեր վրա դիրաբեդելու թշնամին շղթաները, մենք այլևս ազատ կյանք ուզենք ապրել, եւ ինչպես կուզենք ապրել, սուրով եւ քրիչով։ Մենք խաղաղարար ժողովուրդ ենք, խաղաղ ժողովուրդ ենք, սիրելի փոքրիկներ եւ բադաններ։ Մենք չենք սիրել ուրիշներուն դուները կանտել, ուրիշներուն երկիներուն վրա արձակել։ Բայց անոր մեր երկրին վրա հարցագումի գուկա, մենք գիտենք պաշտպանվել սուրով եւ Աստուծո զորությամբ։ Ուրեմն գարկմը քրիստոնեական թվականներ հիշեմ մեր ազգին համար։ Եվ դեր Հիսուս Քրիստոս 12 առաքյալներ ընդրեց, Քրիստոս երկինք համբարնալեն վերջ Սուրբ Օքին վրգեց առաքյալներուն վրա, Եվ Հիսուսի 12 առաքյալներեն 2 հոգիներ՝ Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարտոլոմեոս եկան Հայաստան աշխարհ եւ քրիստոնեությունը կարոզեցին։ Անոր համար մեր եկեղեցին այսօր կոչվի Հայաստանյաց առաքելական եկեղեցի։ Ինչու առաքելական, որովհետեւ առաքյալներու հավատքի հիմին վրա հիմնված է Սուրբ Թադեոսի եւ Բարտոլոմեոսի։ Սակայն թշվախտապար հետանոս մեր թակավորները սպանեցին զանոնք։ Նույնիսկ հիշեցեք, Թադեոս եւ Բարտոլոմեոս առաքյալներու քալուստեն առաջ հայոց ապկար թակավորը նամակ ղրգեց Հիսուսին, ասելու համար «Եկուր իմ երկիրս, փուժե իմ ծավերս, իմ հիվանդութենես զիս փուժե, եւ եկուր Հայաստանի մեջ կարոզե»։ Եվ ադոր համար Հիսուս խոստացած էր իր երկու առաքյալներու ուղարկել։ Քրիստոնեությունը այսպես ծածուկ շարունակվեցավ մեր մեջ, մինչև որ դրդատ թագավորը Գրիգորը խոր վիրաբին մեջ նետեց, որտեղ քրիստոնյա էր, որտեղ Գրիգորին հայրը դրդատին հայրը սպանած էր, բայց Գրիգորը հանցանք չուներ, Գրիգորը քրիստոնյա դարձած էր, եւ վերջը դրդատ թագավոր, երբ սպանել դվավ Հրիպսիմյանց եւ Քայանյանց գույսերը, ինք խելակարվեցավ, խոզի գերբարանքը ստացավ, Եվ դրտադին քույրը Խոսրովի թուղթը երազի մեջ տեսա, որ միայն Գրիգորը գրնա բժշկել իր եղբոր իր հիվանդութենեն, քացին խորվիրաբի մեջ են 13 տարի խորվիրաբի մեջ մնացած Գրիգորին անունը կանչեցին, եւ Գրիգորը ասավ, ես ողջ եմ, եւ երբ հանեցին, անիկա սուրբ էր արդեն, խավարին մեջ լույս հավաքած էր, եւ ինչ լավ բժշկեց հայոց դրտադ թակավորը, բժշկեց շատ մարդիկ, քրիստոնեություն կարոզեց, մգրդեց Արածանի քեդին եզերքը, որ եփրատքեդն է, եւ այսպիսով Հայաստան 301 թվականին դարձավ աշխարհի առաջին քրիստոնյա ժողովուրդը։ Բիդի չմորնակ այս թվականը, 301 թվականին Սուրբ Գրիգոր Լուսավորչի ցերկով եւ դրդատ թագավորի օրով Հայաստան Պաշտոնապես pedagan օրեն քրիստոնեությունը ընդունեց։ Այդ ժամանակ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ դեսիրք տեսավ,
Desavor Hisus Kristos merdera yerginken gichner tserka murj mgar urnak mgar yev Hisus yegav zargav hetanosagan dajarin degha yev kdzets ir yegeretsin yev su krikorin esav aistera bidishines im yegeretsis yev kristoniagan arachin yegeretsin shinvetsav 303 tvaganin gbatmvi vor dertat takavora massis saren karer jairer perav gernagin vra arats Եվ շինեց առաջին եկեղեցին, որը սկիզբը գոչվեցավ Սուրբ Աստվածածնին եկեղեցի, իսկ հետո, որ այսօրալ գոչվի Սուրբ Էջմիածին, Սուրբ Էջմիածին, Էջմիածին, սիրելի փոքրիկներ, գազմված է երկու բառերը, Էջմիածին, Էջ քրապարով հինայերով կնշանակե իջնել, միածին կնշանակե Աստուծո մեկ միածին որդին Քանի որ ունի Աստված մեկ, ով է Հիսուս Քրիստոսը, ուրեմն Հիսուսի երգինքեն երգիր իջնելը։ Անոր համար մեր ժողովուրդը օրտնված է, Հայաստան աշխարը օրտնված է, եւ թշնամիները պիտի չկարողանան ոչ կանդել, ոչ էլ հաղթել մեզ։ Կարևոր թվական է, սիրելի փոքրիկներ եւ բադաններ, 404 թվականը, որովհետեւ այդ ժամանակ 400-ն 406, Սուրբ Մեսրոպ Մաշտոց, Սուրբ Սահակ Բարտև Հայրաբեդին հետ միասին եւ Վրամ Շաբու Թակավորին հետ միասին աղոտ կրի ամեն տեսակ չանք տապեցին եւ վերջապես Աստված ինքը իր մադով հայոց այպենքիմը կձակրեց այպ պեն քիմ եւ հետաքրական է որ առաջին դարը այպով կսկսի որ կնշանակե Աստված Վերջին դարը գսկսի քեյով, գվերջանակեյով, որ կնշանակե Քրիստոս։ Եվ 7-րդ դարը Էքիրն է, որ մեր եկեղեցներուն վրա միշտ կտրվի Էքիրը, կնշանակե Աստված մեզի հետ, որտեղ Հիսուսի նույն անունն է Էմանուել, որ կնշանակե Աստված մեզի հետ։ Հաջորդ թվականը, որ բեք չեմ օրնակ, սիրելի փոքրիկներ եւ բադաններ, 451 թվականն է, 451, որ Վարդանանց պատերազմն էր, երբ բարսիկները ուզեցին քրավել Հայաստանը եւ մեզ գրագաբաշ դարձնել, Սուրբ Վարդան Մամիգոնյան Ղևոնդյանց քահանաներուն հետ միասին պայքարեցավ թշնամիին դեմ եւ հաղթանակ տարավ, ճիշտ է որ քաչ Վարդանը 1036 զինվորներով նահատակվեցավ, բայց բարսիկները չգրցան մեզ գրագաբաշ դարձնել եւ անիգա աշխարի մեջ առաջին պատերազմն էր, որ մարդիկ իրենց քրիստոնեական հավատքին համար հետանոստերուն դեմ գպայքարեին։ Եվ մենք սիրելի փոքրիկներ եւ բադաներ անոր համար է որ միշտ կսենք հայ եմ ես, հայ եմ ես, սարսափեցեք իմ ցերկես, Հայաստանը ազատող քաչ Վարդանին թորն եմ ես, ասիգա քոց մի դիսորվիկ, որդե մենք ալ փոքրիկ էինք ձեզ նման, քոց ասացենք, որպեսի երբեք չմորնակ, որ քաչ Վարդանը մեր մեջն է, եւ ադոր համար է որ այսօր մենք հաղթանակած գպայքարինք թշնամիին դեմ։ Հաջորդ մեծ կարևոր թեպքը, սիրելներ, շատ կարևոր թեպքեր կան, բայց ասեմ որ մենք 1375 թվականին գործընծուցինք մեր թակավորությունը, Գիլիգյան թակավորությունը, ապկեվերջ մենք թակավորություն չունեցանք։ Օսմանցիները, թուրքերուն նախահայրերը մեր վրա իշխեցին, չարտեցին մեզ, նեղություն տվին, մեր դուները այրեցին, մեր եկեղեցիները այրեցին, թալանեցին մեր ժողովուրդը, բայց մենք թիմացանք Աստուծո զորությամբ, միասնական ըլալով։ Մինչև 1800-ական թվականներուն, 1860-ական թվականներուն, վերջ 1895 թվականին թշվախտապար Սուլտան Համիդը եւ մյուս սուլտանները չարտեցին շատ հայեր Զեյթունի մեջ, Ադանայի մեջ եւ այլն Գիլիգիայի զանազան շրջաններուն մեջ։ Իս մեծակույն թվականը, որ ամեն մեկ հայ սրդի մեջ պետք է բահե ու չմորնա, 1915-ի ապրիլ 24-ն է, երբ թուրքերը համաշխարհային պատերազմի ժամանակ որոշեցին, հրաման հանեց Թալիատ Պաշան, որ ամեն հայ սպանեն, միան մեկ հոգի ցկեն թանկարանի համար։ Եվ 1915-ի ապրիլ 24-ին հավաքեցին,
մեր քիտնական գրոնավոր խելացի մարտիկը սպանեցին զանոնք մեր երդասարտ երդղամարտիկը արին զինվորության դարին հոն սպանեցին իզգիներուն ձերերուն երեխաներուն դեր զորի անապատակ սորեցին բիլի չմորնանք սիրելի փոքրիկներ եւ բադաններ եւ մենք գիտենք որ անոնք սրբաթաստված են անոնք այլևս սուրբ են եւ անոնք մեզի համար բարեխոս են հաջորդ թվականը որ բիլի չմորնակ գրեցնեք այստեղ 1918-ի մայիս 28-ն էր եւ հայ ժողովուրդը միախմբվեցավ եւ բանակ կազմեց ժողովուրդը ամբողջ ոտքի ելավ Սարդարաբադի մեջ Փաշաբարանի մեջ Ղարակիլիսեի մեջ եւ զանազան դեղեր բադերազ մղեց Թուրքին թեմ Թուրքը որ հասած էր Երևանի թռներուն եւ բիդի գրավեր ամբողջ Հայաստանը հայերը բայկարեցան եւ 1918-ի մայիս 28-ին անկախություն հռչակեցին Տշփախտապար երկու դարիներ յետք Հայաստանին գավ սովետական միության համայնավար ռեժիմին դակ եւ մենք գործընծուցինք մեր անկախությունը մինչեւ 1991 թվական 1991-ին Թարցիալ եւ գործանեցավ ռուսական համայնավարությունը մենք վերստին անկախություն ունեցանք սիրելի փոքրիկներ եւ բադաններ եւ 1991-ի սեպտեմբեր 21-ին մենք հայտարարեցինք մեր երկրորդ հանրապետությունը անկախ հանրապետությունը մինչ այդ 1988-ին դեղի ունեցան Ադրբեջանի մեջ Սումգայիթի մեջ Բաքվի մեջ հայկական չարտերը ազերիները չարտեցին այերուն հայերը ոտքի ելան եւ բանջեցին որ Ղարաբաղը միանա Հայաստանին այդ դարինալ 1988-ի դեկտեմբեր 7-ին մեծ երկրաշարժ եղավ Սպիտակի մեջ, Գյումրիի մեջ եւ 25000 հայեր շփախտապար մահացան։ Բայց հայերը չդգարացան։ Բայկարեցան, մինչեւ որ 1994-ին Զինաթաթար եղավ եւ այդ պիսով բադերազմը գանք արավ։ Բայց ազերիները միշտ փորձեցին հարցակին։ 2016-ին ապրիլի ընթացքին 4 օր բադերազմեցան մեզ դեմ։ Իսկ սիրելի փոքրիկներ, այս տարի 2020-ին, երբ աշխարը այս կորոնա ժահրով բայկարի մեջ էր, ադովը սպաղած էր, ազերիները, անոնց միանալով թուրքերը եւ նաեւ ահապեգիչները, մուսուլման ահապեգիչները, սեպտեմբեր 27-ին հարցագեցան Արցախի վրա, ուզելով Արցախի հայությունը փնաչնչել, սպանել Եվ ակտիվեր Հայաստանի հայերն ալ սպանել։ Ադոր համար է որ մենք գբայքարին, սիրելի փոքրիկներ եւ բադաններ։ Մեր պատմությունը լավ պիտի իմանաք։ Մենք շրջապատված ենք Թշնամիներով շրջապատված ենք։ Արևելքեն Ադրբեջանն է։ Արևմուտքեն Հայաստանի թուրքերն են։ Հյուսիսեն Թշփախտապար Թավաջան վրացիներն են, որոնք թեև քրիստոնյա են, բայց մեզի հետ լավ հարաբերություն չունին, իսկ մեր միակ բարեկամը հարավն է, որ բարսիկներն են։ Սիրելի փոքրիկներ եւ բադաններ, մենք զորավոր պիտի լինենք։ Մենք պիտի չմորնանք մեր հայրենիքը, պիտի սիրենք մեր հայրենիքը, պիտի միշտ գուն կանգնենք, եւ երբ մեծնակ խելացի զավակներ պիտի լինենք, որբեսի մեր ազգին բարիք բերենք։ Ավարտելով, գուզեմ սիրելի փոքրիկներ եւ բադաններ, խնդրել ցեզմե որ անպայման շարունակեք աղոթել եւ ցեր լավակույնը անեք օգտակարը լալու մեր հայրենիքին գիտեմ որ երկեր շատ կսիրեք անցնող երկու շաբաթներուն ցեզի հետ միասին երկեցինք քեդաշենալ Ղարաբաղցինալ այսօր ցեզի հետ պիտի երկենք հայեր միացեքը Հսկա երգիր Հայաստանը մեր, բայց ինչ կան ասես թշնամի ուներ, բոլոր գոմերից հերուն թռացին, ցերկ ցերկի դված մեզ բզգդեցին,
Ուտուկներ վայրակ, օգդվեց արիտից, գոդորեց ասկս, դիրացավ երգրիս, Ուտուկներ վայրակ, օգդվեց արիտից, գոդորեց ասկս, դիրացավ երգրիս. Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, Թեր ջամփա ունինք, բիթ հասնինք Սասուն, Քաչերի հողը մեզ է սպասում, Թեր ջամփա ունինք, բիթ հասնինք Սասուն, Քաչերի հողը մեզ է սպասում, Բայց զարգալիք է սպասում հային, Այս դժվար բահին լինենք միասին, Չի հանգստացել մերնենք թշնամին, Ուզում է նորից գոդորել հային, Ուսուսի դված արյուծինը ման, Ետ բերենք հողը Փառքը հայության, Ուսուսի դված արյուծինը ման, Ետ բերենք հողը Փառքը հայության. Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ գանչում, օգնության հասեք, Թեր ջամփա ունինք, բիթ հասնինք Սասուն, Քաչերի հողը մեզ է սպասում, Թեր ջամփա ունինք, բիթ հասնինք Սասուն, Քաչերի հողը մեզ է սպասում. Սիրելի փոքրիկներ, Քաչերի հողը մեզ կսպասե, մենք պիտի անպայմանորեն համախմբվենք հայրենիքի մեջ, Արցախի մեջ, որպեսզի մեր թշնամիները, ազերիները, թուրքերը, ամբողջ աշխարհը իմանա, որ հայերը մեկ են, որ հայերը գան, պիտի լինեն ու թեր շադանան, որովհետև Աստված է մեր պահապանը եւ Աստված ինք օրդնած է մեր ազգը ու մենք հավիտյան պիտի ապրենք մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը։ Աստված ես թող բահե, բահբանե եւ օրդնյալ սերունդի վերածե, երդասար դառնաք, հայրենիքին բադիվ բերեք, Հայաստանը խաղաղությամբ ապրիք եւ նոր սերունդներուն այսօրվան հերոսությունները փոխանցեք։ Աստված բահե նաեւ մեր ազգը, հայոց սպանագը, հայ զինվորը, Հայաստան աշխարհը, Արցախ աշխարհը եւ նաեւ բոլորիս ընտանիքները։ Փարի շաբաթավերցեր բոլորին։